Շնորհակալություն, պարոն Վարդանյան, պարոն Բաղդասյան, ներկայացրեք առաջարկը քննարկենք, բայց հենց այս վերջի շրջանում 2 օրը լրիվ բավարար է գրավի գումարը մուծելու համար, որ նայենք վերջի դեպքերը։ Ամեն դեպքում ձեր առաջի դիտարկումից սկսենք։ Սահմանադրական դատան շատ կոնկրետ ասել է, ասել է, գրավը այլընտրանքային միջոց չպետք է լինի, այսինքն իրան պետք է առանձին սահմանափակենք, ձեր սահմանենք, ձեր մեկնաբանությունը, որ դա չի նշանակում, որ ինքը պետք է լինի, ես եթե ճիշտ հասկացա, առանձին խափանման միջոց, չէ, հենց պետք է լինի առանձին խափանման միջոց։ Հիմա դուք դրանից հետո ասում եք ռիսկային է, որ գրավը կարող է իմաստազրկվի, ինչու, եթե տանում ենք կալանավորման միջնորդություն, դատանը մերժում է կալանավորման միջնորդությունը, արդեն ես ունեմ հնարություն, ես ունեմ ցուցակ խափանման միջոցների, քնիչը դատախազը, որոնք կարող են որոշել այդ ցուցակից սահմանված խափանման միջոցներից որն է ամենաարդյունավետ ձևով համապատասխանում քննության շահերին, այսինքն որը կիրառենք, որպեսզի վկաների նկատմամբ ազդեցությունը բացառենք, որը կիրառենք, որպեսզի թաքնվելու հնարավորությունը բացառենք եւ այլն։ Հիմա եթե ինքը համարում է գրավը, այստեղ մի ռիսկ կա, որը պարոն Սիմոնյանն էլ է ասում, դուք էլ եք ասում, այդ ռիսկը չեզոքացրել ենք։ Այն որ գրավի գումարը կարող է վարորդն իրականացնող մարմնի կողմից անհամաչափ բարձր լինի, դրա համար ասում ենք, եթե չկատարեց պահանջները, դրա ռիսկը կրում է վարորդն իրականացնող մարմինը, որտեղ ինքը երբ որ տարավ արդեն գրավ խափանման միջոցի պայմանները չկատարելը որպես հիմք անձին կալանավորելու, դատանը կարող է ասել, սա համաչափ չի, ես նվազեցնում եմ չափը գրավի։ Այսինքն համ գրավն է ավելի իմաստավորվում, համ բոլոր ռիսկերը չեզոքացվում, որ անձը կարող ազատությունից զրկվի, ամբողջ նախագծի իմաստը սա է։ Միջազգային փորձի մասով ԱՄՆ տարբեր նահանգներում խափանման միջոցները զուգակցվում են, այսինքն այդ միջազգային փորձը ունենք հստակ, ու կարծում եմ նախագիծը ամբողջությամբ պատրաստ է նույնիսկ ընդունման համար, բայց բնականաբար չենք մերժում առաջինից երկրորդ ընթերցում ցանկացած առաջարկ, բայց պարոն Սիմոնյանի փաստարկին եմ, որ ես չէի ուզում անդրադառնալ սկզբից, բայց պետք է անդրադառնամ։ Պարոն Սիմոնյան, դուք ասում եք մեր հետ եթե չեք համագործակցում, դուք մեր հետ չեք համագործակցել նորից, որովհետև փոխնախարը զանգել է ձեզ, ասել է ձեր նախագիծը սահմանադրական դատանի որոշումից չի բխում, առաջարկում եմ հանել, մեր հետ աշխատել համահեղինակությամբ բերել, որը նույն ժամկետում էր լինելու, ինչ որ հիմա է։ Դուք ասել եք, չէ, եթե դուք դեմ եք, գրեք առարկություն, որ դեմ ենք։ Մենք գրել ենք առարկություն, որ դեմ ենք։ Մենք չենք կարա ձեր նախագիծը ձեր փոխարեն ներողություն, որ դա ասում եմ, որովհետև դուք եք այդ հարցը։ Ձեր փոխարեն չենք կարող գրել ու ասել, որ սա այն նախագիծն է, որը մենք համահեղինակությամբ ենք։ Ձեր նախագիծը տեքստային կարող ենք դնել, իրար հետ համեմատել, նա ինչ նախագիծ էր, սա ինչ նախագիծ էր, նա ինչ հարց չէր կարգավորում, այս նախագիծը ինչ հարցեր է կարգավորում։ Մենք միշտ համագործակցությամբ տրամադրված ենք, ինչ վերաբերում է ժամկետներին, ամեն ինչ արել ենք, որ ճիշտ ժամկետներում լինի, հիմա էլ քննարկում ենք, կարծում եմ հնարավոր է ցանկության դեպքում նաև ապրիլի 15-ը միջով հասնել։